Դրա բարի հիմնական թողարկումն է ուղիղ եթերում, բարի երեկո, Mobile Center խանութ սրահում ԱԱԾ-ի աշխատակիցը սպանել է քենուն, հետո ինքնասպան եղել այսօրվա առեղծվածային դեպքն է դարձել օրվա թոփ նորություն, խոսքը Դիլիջան քաղաքի Մաքսիմ Գորգի 48/5 հասցեում Mobile Center խանութում հնչած գրակոցների մասին է, ոստիկանները ներսում հայտնաբերել են տղամարդու դի, կողքին էլ մակարով ատրճանակ, դեպքի վայրում հավաքվածները պատմել են, որ մահացած աղջիկը աշխատում էր հենց Mobile Center-ում և երբ նա ներսում է եղել նրա քրոջ ամուսինը, որ Արցախի հանրապետության քաղաքացի և Արցախի ԱԱԾ-ի աշխատակից է եղել, մոտեցել է նրան, մեղադրել իր ընտանիքը քանդելու մեջ, հետո իր մոտ եղած մակարով տեսակի ատրճանակով գրակել է նրա գլխին, որից հետո ինքնասպան է եղել։ Շամշյանի տեղեկություններով մահացած վիճակում հիվանդանոց տեղափոխվածը Տավուշի մարզում հաշվառված 37-ամյա Մերին է, նրան սպանած և ինքնասպան եղած տղամարդը Արցախի քաղաքացի 33-ամյա Խաչիկը։ Դիմակավորված և զինված ավազակային հարձակում է տեղի ունեցել Երևանում ժամը 9:05-ի սահմաններում անհայտ անձը մտել է Բագրատունյաց 7 հասցեում գտնվող հայփոստի բաժանմունք և զենքը պահելով աշխատակիցների վրա պահանջել է այնտեղ գտնվող ամբողջ գումարը։ Դիմադրության է արժանացել հայփոստի աշխատակիցների կողմից, որոնք բոլորն ի դեպ կանայք է եղել և հետո փախել է։ Նախնական տեղեկությունները ոստիկանը պարզել են նրա ինքնությունը, սակայն նախաքննության շարից ելնելով դեռ մանրամասներ այս պահին չեն հայտնում։ 2-ից ապրիլի 5-ից մեքենաների լուսաթափանցելիության թույլատրելիության չափի խախտման համար նախատեսվելու է կրկնակիություն, այսինքն կնախատեսվի 29,000 դրամ տուգանք և կհանվի 2 միավոր։ Նաև ապրիլի 5-ից, եթե պարեկային ծառայողի կողմից կամ նկարահանող սարքերով արձանագրված իրավախախտման գործով կայացվել է տուգանքի որոշում, ապա ծանուցման հաջորդ օրվանից 15-օրվա ընթացքում վճարելու դեպքում ի սկզբանե նշանակված տուգանքը կնվազի 30%-ով։ Մեկ այլ նախաձեռնությամբ էլ մայիսի 1-ից ուժի մեջ կմտնի նաև բոնուսային երկրորդ բաղադրիչը էլեկտրոնային ծանոթման դեպքում ևս 20% նվազ կիրառման համակարգը, այս կարգից օգտվելու համար պետք է հաստատել էլեկտրոնային տարբերակով ծանոթվելու ցանկությունը։ Նշենք, որ նվազեցվել է օրենսգրքի 124-րդ հոդվածի 21-րդ մասով նախատեսված կանգառի և կայարման կանոնները խախտելու համար տուգանային միավորի ձևով պատասխանատվության միջոցը 0.5 տուգանային միավորի փոխարեն նախատեսվել է 0.25 տուգանային միավոր, և երկրորդ փոփոխությունը, որ արվել է տուգանքների մասում, դա ապակիների լուսաթափանցելության չափի խախտմամբ տրանսպորտային միջոցները վարելու համար 1 տարվա ընթացքում կրկին կամ յուրաքանչյուր հաջորդ անգամ անելու համար նախատեսվել է պատասխանատվություն, այսինքն կրկնակիության համար պատասխանատվություն է նախատեսվել տուգանքի ձևով 29,000 դրամի չափով և 2 տուգանային միավորի ձևով։ Նշեմ, որ առաջին անգամ կատարելու դեպքում տուգանքի չափը կազմում է 25,000 դրամ առանց տուգանային միավորի։ 33 կազմակերպություն ձմռան ընթացքում սպասարկել է 3113 կիլոմետր ավտոճանապար, Գարնանից Աշուն կսպասարկվի ևս 2764-ը, իսկ ապրիլի 1-ից ճանապարհային դեպարտամենտի արդեն սկսվել են միջպետական և հանրապետական ճանապարհների կծանսման աշխատանքները։ Զուգահեռ իրականացվում է նաև լուսավորության տեղադրում, ճանդեպից այսօր ներկայացրել են ավտոճանապարհների սպասարկման վերահսկման աշխատանքների մասին, ՆՌՓԾ-ն հետաքրքրվել է։ Հայաստանի ճանապարհներից 640,000 քառակուսի մետրի վրա գծանշման աշխատանքներ կկատարվեն, գծանշման որակը ստուգող սարքավորումներ ձեռք կբերվեն։ Ունենք արդեն հաղթող կազմակերպություն և այդ կազմակերպությունը պարտավորվել է մինչև մայիս ամիս այդ սարքավորումները մատակարարի մեզ։ Ճանապարհների հսկողությունը կատարվում է էլեկտրոնային եղանակով, բջջային հավելվածների միջոցով։ Տարածքային ինժիներները օգտվելով այդ համակարգից կատարում են շրջայցեր, դիտարկումներ, տարածաշրջաններ, մարզեր և գոյություն ունեցող թերությունները արձանագրելով, այդ թերությունները էլեկտրոնային կերպով ուղարկվում է կապալառու կազմակերպություններին, կապալառուները պարտավոր են սահմանված կառավարության որոշման նորմերին և ժամկետներին համապատասխան թերությունները վերացնեն և այդ թերությունները վերացման նկարները ուղարկեն ճանապարհային դեպարտամենտում գործող օպերատորին։ Ճանապարհաշինության աշխատանքներին խանգարում են ճանապարհամերձ հատվածներում ինքնակամ շինությունները, նաև տնտեսվարողների կամայական գործողությունները, որոնք մեծ մասամբ չեն համաձայնեցվում ճանապարհային դեպարտամենտի հետ։ Լինում են դեպքեր, որ իրականում առանց մեր համաձայնեցման այդպիսի աշխատանքներ է արվում և այդ աշխատանքների ընտրվում են բավարար արձագանք, ֆիքսվում են, արձանագրվում են այդ թերությունները և համապատասխան կառույցներին են տեղեկացնում, որպեսզի ճանապարհը բերվի նախկին վիճակին։
Քիչ չեն դեպքերը, երբ վերակառուցված ճանապարհի զգալի հատվածը քանդվում է, ասենք խողովակ անցկացնելու համար, հետո իբր վերանորոգվում է, բայց անորակ ձևով, խախտումներով, կան նաև հենց սկզբից վերակառուցումից վատ արված աշխատանքի օրինակներ։ Երևանից դեպի Սիսիան գնացող այդ հատվածում ունենք մի քանի ճանապարհ հատվածներ ունենք, որ այս պահին ընդունված չեն որակի պատճառով, շտկման փուլում են։ Վարորդները բողոքում են Վանաձոր-Բագրատաշեն ճանապարհի որակից, այդ կարծիքին չէ սակայն պետական պաշտոնյան։ Վանաձորից դեպի Բագրատաշեն ճանապարհ հատվածը գտնվում է բավարար վիճակում, լավ վիճակում, կան ընթացիկ աշխատանքներ, որոնք որ չա եղանակային պայմաններից ելնելով, երբ որ եղանակային պայմանները թույլ տան, ընթացիկ սպասարկման շրջանակներում ընթացիկ աշխատանքները կատարվեն։ Ապրիլի 1-ից հանրապետական և միջպետական ճանապարհները փոստալցվում են։ Հնարավոր է ձմռան ամիսներին ասֆալտը քայքայող աղ ավազը փոխարինել քիմիական նյութերով։ Պարզվում է ոչ, որովհետև Հայաստանում ճանապարհները մեծ մասամբ անցնում են բնակավայրերի, արոտավայրերի միջով։ Այստեղ քիմիական նյութեր օգտագործել չի կարելի։ Նաիրա Փայտյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։ Փայտը ծառ, այսօր քաղաքապետարանի մոտ են հավաքվել երևանցիներ, պահանջում են առանց փորձականության չկտրել երևանյան թեղիները։ Ինչու են հատում երևանյան հնաբնակ ծառերը, հարցը Ավինյանին են տվել և նույն հարցը Ավինյանն է տվել։ Ամեն ինչ ավարտված է, նրանց ասել է հենց ինքը Ավինյանը, մնացել է միայն մեկ փողոց և Երևանում թեղի չի մնա։ Գայանե Սարգսյանը ծառերի սպանդի մեղադրանքի գործի հետևից։ Ինչու եք թեղիները կտրում։ Իսկապես, ինչու եք կտրում թեղիները, հարցնում են մարդիկ, ովքեր ուզում են։ Կանաչ Երևան, կանաչ Երևան։ Դադարեցրեք ցեղասպանությունը, որ անում եք ակնադիտարկմամբ։ Կան հեղինակավոր մասնագետների գնահատականներ, ապացուցում են, առանց լուրջ փորձակնության չի կարելի անել այն, ինչ տեղի ունեցավ լուսապայծառ մի առավոտ։ Առավոտյան արկածան եւ տեսանք Թումանյանը զանգվածային հատվում են ծառերը։ Ծառերը կոտրվում ընկնում են աշխարի բոլոր երկրներում, բայց բոլոր ծառերը չէ, որ նույն խնդիրն ունեն։ Եվ այստեղ նույն մոտեցումը մասնագետները ճիշտ չեն համարում, եւ ուրեմն ինչ են առաջարկում։ Էքսպերտիզա, էքսպերտիզա, էքսպերտիզա։ Հարց չկա։ Էքսպերիմենտ ունենք քաղաքապետարանի աշխատասենյակից եկել էր մարդկանց ասելու Ավինյանը։ Կրքերը շիկացան, միտինգային դրամադրություն էր եւ պակասում էր։ Ռուպերով խոսամ, ռուպեր կամ մետ ռուպեր կբերեմ։ Ռուպեր չգտնվեց, բայց Ավինյանը հերոսաբար շարունակեց առանց դրա, նաեւ օտարալեզու հարցերին պատասխանեց։ Ուչոնե, ուչոնե, хоч 40։ Մնինեմ, вот я хочу, я хочу սխալ խնամքի հետևանքով Երևանում մենք ունենք պրոբլեմ։ Եվ այդ պրոբլեմի հետ պետք է աշխատել, պետք է ծառերը բուժել, մաքսիմալ պայքարել ծառերը պահպանելու համար, այլ ոչ թե վերցնել սղոցը եւ ամբողջ փողոցներով զրկել քաղաքը ծառերից։ Կդադարեցնենք, խոստացավ Ավինյանը, եթե գիտականորեն եւ գրավոր ապացուցի, որ թեղիների սպանդը սխալ է, բայց այստեղ հուշեցին, որ գործը արդեն ավարտված է, մնացել է կառավարության հետևի փողոցը։ Վերջ, այս աշխույժ տրամադրության մեջ հավաքվածները իրենց հետ տարան համոզում, որ ծառերի զանգվածային հատումը դատավճիռ է բնակչության համար, եւ մի հորդոր քաղաքի գլխավոր պաշտոնյայից։ Հայ ջան, այս տոների մեջ մի փոքր, ես քո այդ sense բաներ չեմ։ Գանե Սարգսյան, Լրաբեր։ Այսօր Լրաբերի խորհրդանական թղթակցին գործընկերոջս Լիլիթ Կասյանին ԿՊԱ-ական պատգամավորը մեղադրել է, թե իրեն հունից հանում է եւ սադրում է։ Իսկ գործընկերս աշխատանքն է կատարել ընդամենը։ Հարց է տվել պատգամավորին, ինչու եւ ով է հանրությանը արդեն 6 տարի պահում ցնցումների մեջ։ Իշխանական օրենք գրողներին ուրիշ հարցեր են տվել։ Ինչու սահմանագծման եւ սահմանազատման գործընթացը սկսվեց ոչ թե Ջերմուկից, այլ հենց Տավուշից, որովհետեւ ադրբեջանցիները չուզեցին։ Ահա այսքան պրոֆեսիոնալ է եղել պատասխանը։ Էլ ինչ ճուզեց թշնամին եւ ինչպես ու ինչ քարտեզներով է Հայաստանը պատրաստվում գնալ սահմանների ճշգրտմանը եւ խաղաղությանը Թուրքիի հետ, որը շարունակում է կրակել Հայաստանի ուղությամբ, այն ժամանակ երբ Հայաստանը խոսում է խաղաղությունից, հարցերի մեծ մասը անարձագանք են թողնվել Բախտիկ Մահաճուկին, չնայած գործընկերներս ջանք չեն խնայել, որ հաճույք ստանան իրենց աշխատանքից։ Սադրիչ գործողություններով հիմք նախապատրաստել հարցակման համար Հայաստանի ուղությամբ Ադրբեջանի կրակոցներն իշխանությունը պրիմիտիվ ձեռագիր է որակում, արդյոք դա խաղաղության ձգտող պետության ձեռագիր է։ Ադրբեջանը չի ձգտում խաղաղության, Ադրբեջանը ամեն ինչ անում է, որ վիժեստին խաղաղությունը։ Ադրբեջանը մերժում է Հայաստանի առաջարկած խաղաղության օրակարգը, բայց Փաշինյանական իշխանությունն անդրդվելի է։ Հայաստանը միանշանակ գնալու է այդ ուղով խաղաղության եւ պարտադրելու ենք խաղաղություն, որ Ադրբեջանը պետք է լինի կառուցողական։ Ադրբեջանին պետք է
ստիպել, որպեսի նա վերադառնա կառուցողական դաշտ։ Ով եւ ինչպես կստիպի Ադրբեջանի վերադառնալ կառուցողական դաշտ հարցին Արմեն Խաչատրյանն արձագանքում է միջազգային հարությունն իր ճնշումներով։ Հիշեցնում ենք, որ նույն այդ միջազգային հարությունը չկարողացավ ճնշել Բռնապետ Ալիևին, որ բացի Լաչինը։ Հաշվի չի նստում, չի նստել, հա ի՞նչ է առաջարկում։ Չենք առաջարկում, հիշեցնում ենք, Ադրբեջանը մեզանից 8 գյուղ է պահանջում։ Ինչ մեր տարածքում է, դրանք մերն է։ Այն ինչը մերը չէ, սահմանից այս կողմ, այն կողմ, դա վերադարձվելու է Ադրբեջանին։ Եվ նույն կերպ Ադրբեջանը իհարկե պետք է ազատի այն տարածքները, որոնք օկուպացվել են իր կողմից։ Նոր սահմաններ չեն գծում ԿՊԱԿ-ի խոսքով, Հայաստանն Ադրբեջանի հետ իր սահմանն է վերահաստատում, միայն թե համաձայնեցված քարտեզ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև չկա։ Մեր սահմանների կա հատված, որը որ ինչ որ ժամանակ Ադրբեջանի հետ ինչ որ բան փոխանակել են, հաստատվել է 75 թվին, կա հատված 81 թվին, ինչ որ արոտավայր են փոխել, արոտավայր են բերել, տարել եւ այլն, բայց ընդհանուր առմամբ 91 թվին այդ ամեն ինչը ներառված, այդ քարտեզը, դա հաստատվել է որպես Հայաստանի Հանրապետության պետական սահման։ Ինչու որոշվեց սահմանների ճշգրտումը սկսել հենց Տավուշից։ Որովհետև չուզեցին, տեից ուզեցին։ Հայաստանն ինչու բավարարեց Ադրբեջանի ցանկությունը։ Դուք ինչ եք ինձ ունից անում։ Արմեն Խաչատրյանը լրագրողներից մեղադրեց իրեն սադրելու մեջ, մինչդեռ պարզ հարցեր հնչել։ Ինչու սահմանների ճշգրտումը չսկսել Ջերմուկից, որտեղ նստած է թուրքը։ Պարզվեց մեծ խնդիր է եղել ադրբեջանցիներին բանակցությունների դաշտ բերելը։ Ադրբեջանը չի ուզում գնա այդ գործողություններին, ոչ դելիմիտացիա, ինքը ասում է, լավ, թողենք դա 10 տարի, թող անենք 20 տարի, չգիտեմ ինչ։ Ինքը ուժի սպառնալիքով է խոսում մեր հետ։ Փոխհամաձայնությունը դեռ փողզիչում չէ, բայց փողզիչումն էլ Արմեն Խաչատրյանը չբացառեց, իսկ արդյոք Ալիևը պատրաստ է զիջումների։ Ալիևի հետ կապված որևէ վստահություն չի կարելի ընդհանրապես։ Դա գործընթացը սկսվել է եւ ոչ միայն պետք է տանենք առաջ ամեն գնով։ Նույնիսկ Տավուշցիներին ֆիզիկական բռնության ենթարկելու գնով է գծվելու սահմանը։ Մարզի բնակիչները դեմ են, որ իրենց անվտանգային գոտի համարվող տարածքները Փաշինյանը հանցնի։ Փաշինյանը չի հանձնում։ Իսկ ինչ է արվում։ Գործընթացը սկսել եւ դու չես կարա չվերադարձնես։ Սկսում են հյուսիսից մինչև հարավ հասնեն։ Լիլիթ Կասյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։ Երևանը մնում է հապկիլի իրավանդամ, սա Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակն է հայտարարել։ Մարիա Զախարովան ասել է, որ Հայաստանի ներկայիս իշխանությունները իզուր են հայկական հին քաղաքակրթությունը, որ ունի դարավոր պատմություն համեմատում Եվրամիության հետ, որի գործերը այս պահին ակնհայտորեն վատ են, ասել է պաշտոնական ներկայացուցիչ Զախարովան։ Գիտեք, ասել է, ինչն է ինձ զարմացնում, ինչու են Երևանում գործող իշխանությունների ներկայացուցիչները այդքան դեմպինգ անում, ինչու են հնագույն հայկական քաղաքակրթությունը եվրոպական ժողովրդավարությունից շատ առաջ գործունեության ունեցած մշակույթով, պատմությամբ, պետականությամբ համեմատում Եվրամիության հետ, որը այս պայն իսկապես փակուղում է։ Հայաստանը մշակույթ է, պետական կառույց եւ սրանք պետականության այն հիմքերն են, որոնց արմատները ձգվում են հազարամյակների խորքը։ Դրանք հազարամյա պատմություն ունեն, շարունակել է Զախարովան, ըստ Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցչի, Եվրամիությունը բացարձակ ամորֆ, թույլ կամք ունեցող փլուզվող կառույց է։ Զախարովան ասել է նաեւ, որ Երևանը եւ Բաքվի միջև տարածքային վեճերը պետք է բացառապես կարգավորվեն քաղաքադիվանագիտական մեթոդներով հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման երկկողմ հանձնաժողովի շրջանակում։ Պատրաստ ենք մեր կողմից այդ գործընթացին աջակցել։ Հայտարարել է դիվանագետը եւ ասել, որ Երևանը ռուսական միր վճարային համակարգի քարտերի աշխատանքի արգելափակման հարցում եւս ենթարկվել է արևմուտքի ճնշմանը։ Երևանն ակտիվորեն մասնակցում է ԵԱՏՄ աշխատանքներին եւ մեծ օգուտներ է ստանում անդամակցությունից, այս մասին էլ Իզվեստիային ասել է Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը։ Փոխվարչապետը կառուցողական է գնահատել Եվրասիական տնտեսական միությունում Հայաստանի հետ աշխատանքը, հիշատակելով, որ այս տարի կառուցում նախագահությունը Հայաստանին է։ Հայաստանը մեր դաշնակիցն է հապկում այն առավելությունը, որ Հայաստանի տնտեսությանը տալիս է անդամակցությունը ԵԱՏՄ-ին, ոչ մի այլտեղ Հայաստանը չի ստանա, երկրի ղեկավարությունը դա հասկանում է, այնտեղ խելացի մարդիկ են, ասել է Օվերչուկը։ Հայաստանի Հանրապետության զինվաճուժերի գլխավոր շտաբի նախկին պետ, նախկին գլխավոր ռազմական տեսուչ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանը հայտարարել է, որ նույնիսկ մանկապարտեզի երեխաները կարող են ասել, թե Հայաստանի անվտանգության համար ինչ նշանակություն ունեն Տավուշի այն տարածքները, որոնց մասին Հայաստանի իշխանությունները խոսում են։ Ժողովուրդն ուղղակի նման ապուշի չպետք է ընտրեր, ընտրեք այնպիսի մարդու, որ ունակ է ղեկավարել, ժողովուրդն է որոշում, թե ով պետք է իրեն ղեկավարի, եւ հիմա ժողովուրդը որոշել է, որ Նիկոլը մեզ պետք է ղեկավարի, ինչու եք զարմանում, ժողովուրդն է որոշել, Նիկոլն էլ ինչպես ուզում, այնպես ղեկավարում է, շեշտել է նա։
Մարտի 29-ին Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ուղեկցությամբ Լեռնային Ղարաբաղից Հայաստանը տեղափոխվել երկու անձ, նրանք ամուսիններ են՝ Սարգիս Գալստյանը և Մարգարիտա Շահնազարյանը։ Նրանց Հայաստան են տեղափոխել իրենց իսկ ցանկությամբ։ Գալստյանը մեղադրվում է լրտեսության մեջ նրա նկատմամբ խափանման միջոցով ընտրվել կալանքը։ Սա քննչական կոմիտեից են հայտնել։ Կինը կալանավորված չէ։ Լեռնային Ղարաբաղում այս ընթացքում տարբեր հարցերով աջակցում են մոտ 20 հայի, օգնում չխզել կապը Լեռնային Ղարաբաղից դուրս գտնվող հարազատների հետ։ Կարմիր Խաչի օգնությամբ հոկտեմբերից Հայաստան է տեղափոխվել ավելի քան 50 անձ։ Խաչի գյուղի ղեկավարի խնդրանքով Հայաստանում Եվրամիության առաքելությունը հետևել է տեղի գյուղատնտեսական աշխատանքներին նրանց անվտանգության զգացողությունը ամրապնդելու համար։ Դիտորդները հաղորդել են, որ երկրի սահմանային շրջաններում հանգիստ իրավիճակ է, այս մասին տեղեկացրել են Հայաստանում Եվրամիության առաքելությունից։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Արցախի հերոս Ռոբերտ Քոչյանի գրասենյակի ղեկավար Բագրատ Միկոյանը պարզաբանել է լուրերը, ըստ որոնց Ռոբերտ Քոչյանը երկու ամսից ավել է, որ Հայաստանում չէ։ Հիշեցրել է, որ դատարանին միջնորդություններ ներկայացվել բուժման նպատակով թույլ տան նախագահին մեկնել երկրից։ Դատարանը միջնորդությունը մերժել էր և միայն այդ պատճառով նախագահը համաձայնել էր վաղեմության հիմքով գործի կարճմանը բուժման նպատակով երկրից բացակայելու համար։ Սրա մասին փաստաբանը հստակ պարզաբանումներ տվել է։ Այո, նա որոշ ժամանակ է, որ գտնվում է արտերկրում, ասել է Միկոյանը, ուղևորությունը մասնավոր է զուտ վերոշարադրյալ նպատակով, հատուկ ընդգծել է, որ նախագահը մշտական և ակտիվ կապի մեջ է ֆրակցիայի հետ։ Անտիպազել Գելեփի Հայաստանյան ներկայացուցչի նոր հարցումն է, պարզել են, որ մարդկանց 90%-ը դեմ է Տավուշի գյուղերի հանձնմանը, մեծ մասը նաև չի հավատում, թե Փաշինյանի իշխանությունը այլևս ունակ է Հայաստանի շահերից բխող խաղաղության պայմանագիր ստորագրել Ադրբեջանի հետ։ Անախադեպ թվերել կան, Փաշինյանի ռեյտինգն է հասել պատմական մինիմումի։ Արփիթ Համրազյանը մաքսիմալ թվերով, չնայած քաղաքականության մասին։ Մարդկանց վստահությունը Փաշինյանի հանդեպ հասել է պատմական մինիմումի 8%-ի։ Գելափի Հայաստանյան ներկայացուցչի հերթական հետազոտությունն է ցույց տալիս։ Այս անգամ այն վերնագրել են Անտիպազել ու անցկացրել Հայաստանի 1101 բնակչի շրջանում։ Ամենացածր ցուցանիշն է Նիկոլ Փաշինյանի, անգամ իր կոմիտեի շատ ասված է նախկինները այսպիսի ցածր ցուցանիշներ երբևիցե չեն գրանցել։ Այս ցուցանիշի պարագայում տրամաբանական է մարդկանց արձագանքը, մյուս հարցին, թե ինչ տեսակետ ունեն Տավուշի 4 գյուղերը Ադրբեջանին հանձնելու Փաշինյանի մտադրության մասին։ 2.9%-ը նշել է, որ միանշանակ ընդունելի է, ավելի շուտ ընդունելի է, կարծում է 6%-ը հարցվածների, և ավելի շուտ ընդունելի չի նշել 7.8%-ը և 79.7%-ը նշել է, որ ընդհանրապես ընդունելի չի, այսինքն եւ 3.6%-ը դժվարացել է հարցին պատասխանել, այսինքն շուրջ 90%-ը կարծում է, որ այս մոտեցումը ընդունելի չի։ Հարցվածների զգալի մասը նաև չի կարծում, թե Փաշինյանի իշխանությունն ունակ է Հայաստանի շահերից բխող խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ։ Եթե հունվար 23 թվականն է, 1 տարուց ավել այդ ցուցանիշը 10.6%-ը նշել էին միանշանակ այո, և 19.8%-ը նշել էին ավելի շուտ այո, այսինքն մոտ 30%-ը կարծում են, որ ունակ կլինեն, ապա այժմ այս ցուցանիշը նվազել է, և միայն 8.7%-ն է կարծում, որ ունակ կլինեն խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ, Հայաստանի համար ևս ընդունելի պայմաններով։ Բարեկամ երկրների հանդեպ քաղաքացիների դիրքորոշումը փոխվել է, այժմ ամենաշատը որպես բարեկամ ընկալվում են Ֆրանսիան, Հնդկաստանը, Իրանը, Միացյալ Նահանգները, Չինաստանը։ Ռուսաստանի հանդեպ վստահությունն է կտրուկ նվազել։ 2015-ին 86%-ի համար էր Ռուսաստանը բարեկամ երկիր, 2024-ին միայն 29.7%-ի համար։ Չեմ բացառում, որ այսպիսի կտրուկ անկումը, որը որ մենք արձանագրում ենք Ռուսաստանի հետ կապված, կապված է նաև այդ հակակարողությունից, որը հիմնականում գալիս է իշխանական թևից և իշխանական մեդիաներից։ Եվ քաղաքացիների կեսից ավելին պնդում է, որ Հայաստանում կան քաղ բանտարկյալներ։ 54%-ից է, 47.5%-ը նշել է Արմեն Աշոտյան, 26.1%-ը նշել է Մամիկոն Ասլանյան, նոր պերսոնաժը մեր մոտ գրանցվել Նարեկ Սամսոնյան 12.1%, և Արտակ Գալստյանը նշել են 7.6%։ Իդեպ նման ցուցանիշ հարցումների ընթացքում երբևէ չի գրանցվել։ Արփինե Թամրազյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։ Հայաստանն աշխարհի բացառիկ երկրներից է, որտեղ հաջողվեց 80%-ից ավելի պրոռուսական կողմնորոշում ունեցող բնակչության զգալի հատվածի տրամադրվածությունը ընդամենը 5 տարում
տրամագծորեն բեկել, ազգային գաղափարախոսությունը վերացնել, ներշնչել, որ կարող ենք առանց բանակի, անվտանգային համակարգի, ազգային շահերի եւ գաղափարախոսության ռազմավարական դաշնակցի, այսպես ասած, ուտել խմելով, թվացյալ խաղաղության օրակարգով ապրել եւ բարգավաճել այս բարդ դարաշրջանում, ընդ որում սեփական ազգի ցեղասպան Թուրքիայի Հովանու ներքո, առանց որևէ մեղանչման զիջում ստանալու։ Այս մասին հայտարարություն է տարածել ԱՀԾ պահեստազորային սպաների միությունը։ Հայտարարությունում նաեւ ասվում է, սա Ռուսաստանի հետ խորքային հակասության մեջ գտնվող հավաքական արևմուտքի կողմից տրված մաստեր կլասեր, որին Հայաստանի նախկին իշխանությունները, այդ թվում անվտանգության մարմինները եւ հենց Ռուսաստանը Հայաստանում գործող իր ներկայացուցիչությամբ պարզապես չկարողացան հակազդել եւ դիմակայել։ Հակառուսականության այս գործընթացը բուրըն ընթացքում է այն դրամաբանական ավարտին կհասցվի, երբ ռուսները վերջնականապես դուրս կմղվեն տարածաշրջանից, Հայաստանն էլ սկզբում դեֆակտո, հետո դե յուրե կդրվի Թուրքիայի իրավասության ներքո, կարդում ենք հայտարարության մեջ։ Հարմեն Աշոտյանից, Մարթա Սիմոնյանից, Միքայել Նարիմանյանից եւ Լարիսա Պարսեղյանից հոգուտ պետության բռնագանձել 905.194.706 դրամ գումար որպես վնասի փոխհատուցում։ Հենց այս հայցով այսօր դատարաններ եկել հանրային մեղադրող Արման Նշանյանը, հայցը ներկայացվել է ոչ պատշաճ սուբյեկտի կողմից, հայցը իրավաչափ չէ, պետությանը վնաս չի պատճառվել, սա էլ պաշտոնական կողմի հիմնավորումներ։ Արմեն Աշոտյանը դատարանում պարզաբանել է, որ իր կրթության նախարար աշխատած տարիներին է բուհերին պոակի փոխարեն տրվել հիմնադրամի ոչ պետական կառույցի կարգավիճակ, ուրեմն պետությունը չէ, որ տուժող պետք է ճանաչվի, որովհետև բուհերը առանձին ոչ պետական կառույցներ են հայտարարվել, այսինքն նույնիսկ եթե իրենք մեղադրվողները իսկապես վնաս են տվել, ապա հաստատ ոչ պետությանը։ Ուրեմն ինչու եւ ինչ հիմքով է դատավորը մերժել դատախազության միջնորդությունը, Արմեն Հովակիմյանն է իմացել։ Մխիթար Հերացու անվան բժշկական համալսարանի մի շարք պաշտոնյաներ ըստ մեղադրող դատախազ Արման Նշանյանի չարաշահել են պաշտոնական լիազորությունները պետությանը պատճառելով զգալի վնաս։ Արմեն Աշոտյանից, Մարտա Սիմոնյանից, Միքայել Նարիմանյանից, Լարիսա Պարսեղյանից օգուտ հեր պետական բյուջեի բռնագանձել հասարակական գործողության արդյունքում պետությանը իդեմս Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի հիմնադրամին անմիջականորեն պատճառված 905.194.706 Աստ մեղադրող Նշանյանի այդ տարիներին Աշոտյանը զբաղեցրել է ԿԳՄՍ նախարարի պաշտոնը, եղել է Հերացու արհեստակցական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահը։ Վերջինս իրավասու է եղել կրոնի համալսարանի գույքը, այդ թվում ֆինանսական միջոցները եւ համալսարանի ամիս կենքել գործարքի մինչեւ 20 միլիոն դրամի կադրանամարժեք այլ արտադրողի չափով պայմանագրել։ Հայցադիումը ներկայացվել է ոչ պաշտած սուբյեկտի կողմից, հայցը իրավաչափ չէ, խոսք չի կարող լինել պետությանը պատճառված վնասի մասին, պաշտպանական կողմի դիրքորոշումն է։ Պետությունը չի կրել վնաս, պետական բյուջեն չի կրել վնաս, պետական գործառույթ վնաս չի կրել, եթե դրա վնասը մենք չենք խոսում, ազգայնության չենք քննարկում, եթե դրա վնասը պատճառվել է բժշկական համալսարանի հիմնադրամին։ Բուհերը պոակից հիմնադրամ են դարձել պետությունից առավել ազատ, անկախ ինքնուրույն լինելու համար, ինքնավարության ընդլայման խնդիր է լուծված, ասաց Արմեն Աշոտյանը։ Իմաստը որն է, որ պետությունը այլևս այդ բուհերի վրա չունենա վճռորոշ, որոշիչ ազդեցություն, լինի դա կրթության բովանդակության, բուհի կառավարման, բուհի ներքին կյանքի կարգավորումների, ներքին կադրային նշանակումների, ֆինանսատնտեսական գործունեության եւ այլ բաների։ Դատարանը պետք է հայցադիմումը թողնի առանց քննության կամ հետ վերադարձնի այս հիմնազուրկ հայցադիմումը, ըստ Տիգրան Աթանեսյանի լրացուցիչ ապացույց է, որ Արմեն Աշոտյանը ենթարկվում է քաղաքական հետապնդման։ Չի հնչում, չէ՞, Լարիսա Պարսեղյանից պահանջել 700 միլիոն, հա չի հնչում, ոչ մեկին հետարկի չի, Աշոտյանից 30 միլիոն, կոսենք ինչ էր Աշոտյանը գործում անգյոտ, որ միլիոնը թողը Եվ սա PR ակցիա է քաղաքական հետապնդման մասին։ Կողմերի դիրքորոշումը լսելուց հետո դատավոր Վահե Դոլմազյանը վերադարձրեց 905 միլիոն գույքային վնասի մասին հանրային մեղադրողի միջնորդությունը։ Հայաստանում կա մեկ անձի իշխանություն, այդ մեկ անձը, եթե հայտարարի, որ Արմեն Աշոտյանը Հովանես Մարգարինա, իրանք կասեն Արմեն Աշոտյանը հրեշտակա եւ սուրբա։ Ըստ Էդվարդ Շարմազանովի, գնալով Հայաստանի հանրության ճնշող մեծամասնության համար կա կոնսենսուս, Փաշինյանի ռեժիմը վտանգավոր է յուրաքանչյուր հայի համար, Արմեն Հովակիմյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։
Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի դեկանի պաշտոնում բուհի գիտխորհրդի անդամներից 59 կոմձայնով ընտրվեց նույն ֆակուլտետի դեկանի տեղակալ Հարություն Խաչիկյանը։ Դեկանի պաշտոնին հավակնող ֆակուլտետի դասախոս ազգային ժողովի նախկին պատգամավոր Գևորգ Պետրոսյանը 8 քվեր ստացել։ Այլ թեկնածուներ չկային։ Ներբուհական առաջին հայացքից անհետաքրքիր ընտրությունները իրականում խորը ենթատեքստ ունեն, բանն այն է, որ ֆակուլտետի այսօրվանից արդեն նախկին դեկան Գագիկ Ղազինյանը խիստ քննադատության էր արժանացրել Փաշինյանի քաղաքականությունը ակադեմիական քաղաքի գաղափարը անվանելով աբսուրդ, իսկ Ադրբեջանի հետ այսպես կոչված խաղաղության դարաշրջանը, որի արդյունքում կորցրեցին Արցախը եւ այսօր էլ վտանգի տակ են հայտնվել Տավուշի գյուղերը, մեկնաբանել է քրեական օրենսգրքի հոդվածների համատեքստում։ Գագիկ Ղազինյանը ԵՊՀ իրավագիտության ֆակուլտետի դեկանի պաշտոնում աշխատել է 28 տարի, այսօր էլ մեկնաբանել է շրջանառվող լուրերը, թե հրաժարական տալ պաշտոնից ստիպել է հենց Փաշինյանը, ուն էլ դեկանի ընտրությունները կազմակերպել է խախտելով ազատ խոսքի իրավունքի սկզբունքը, լրագրողներին թույլ չեն տվել հետևել ընտրություններին։ Թեկնածուներից Գևորգ Պետրոսյանը փակ քվեարկությունից հետո հայտարարել է՝ գիտեր, որ չի ընտրվելու, մասնակցելու վճռականության փելեցվել, երբ լսել է իր այն արված ակնարկը, թե ում աթոռին ես հավակնում, ասում է ընտրվելու դեպքում ֆակուլտետում վերականգնելու էր արդարության մթնոլորտը։ Շատ ափսոսում եմ, որ մենք այս պայմաններում պետք է քննարկենք եւ առաջնային հարց դառնա այդ նաեւ անվտանգության խորհրդում, թե այս մեկը լինի թե չլինի։ Դա վիրավորական է ցանկացած երկրի համար, աբսուրդ է, քննարկման բացարձակորեն ենթակա չէ, չի կարելի նման բաները քննարկել։ Քաղաքի կենտրոնում, քաղաքում ոչ մի բուժ չի լինելու։ Ինչ ուզում եք ասեք, գնացեք, հետո սկսեք դրա շուրջ քննարկում դեր։ Իմ օրոք ոչ մի ազատամարտիկի երեխա ֆակուլտետում պրոբլեմ չպետք ունենա։ Միջդեր ցավոք սրտի ես անոն որ պետք է նկատամ, հենց հիմա տիրապետում եմ այդ տեղեկատվությանը, ես երբեք բանսարկությամբ չեմ զբաղվել, զոհված ազատամարտիկ երեխեն դուրս է մնացել ֆակուլտետից։ Իսկ միլիարդատիրոջ լակոտը ավարտել է ֆակուլտետը, որն ասել է արդարությունը։ Գիտություն, կրթություն, ինտեգրման եւ բարեփոխումների անվան տակ կազմակերպվում է ակադեմիական համակարգը, համոզված են գիտնականները։ Գիտությունների ազգային ակադեմիայի արտահերթ ընդհանուր ժողովում ակադեմիական քաղաք կոչված նախագիծն է քննարկվել, ի պատասխան հայտարարությունների, թե ակադեմիան լավ չի աշխատում եւ թողել է ինստիտուտները ինքնախոսի։ Խաչանուշ Գրիգորյանը ամենակարևորի մասին։ Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահը համակարծիք է, համակարգի բարեփոխումները գիտություն կրթություն ինտեգրումը անհրաժեշտ են, բայց ոչ այս ձևով, եւ սա բարեփոխում էլ չէ։ Ներկայացնում է հարցի նախապատմությունը, իրենց առաջարկները, որոնք ներկայացրել են հենց որ խոսակցություններն այդ մասին սկսվել են։ Ակադեմիայի համակարգի 30 ինստիտուտներից 29-ի առաջարկները հիմի են բերել եւ 78 էջանոց փաթեթ ուղարկել նախարարություն։ Դրանից հետո հրապարակվել է որոշումը ինստիտուտներն ըստ կլաստերների ղաշխելու աշխատանքային խմբեր ստեղծելու մասին։ Ակադեմիայի նախագահության առնվազն 4 անգամ արված առաջարկություններին էլի պատասխան խորհուրդ են տվել համբերել մինչև բարձրագույն կրթության եւ գիտության մասին նոր օրենքի ընդունում։ Հայկական գիտության համբավի մասին ասում է Սաղյանը, ամբողջ աշխարհում գիտեն եւ շատ բարձր կարծիքի են, բացառությամբ թերևս մեկ երկրից, նկատում է ակադեմիայի նախագահը։ Բյուրականի աստղադիտարանի տնօրենն էլ հիշեցնում է, այս խոսակցությունները 4-5 տարի է շրջանառվում են։ Որ ակադեմիական համակարգը ձևափոխվի, մեղմ ասած ձևափոխվի, իսկ իրականում եթե խիստ ասենք կազմակերպվի, դա է ոնց որ դրված, եւ ես մնացած քայլերն էլ կարծես հետապնդում են այդ նույն գաղափարը։ Հիմնականում ակադեմիան ինչ որ ձևով վերացնենք, լուծարենք որպես համակարգ, որ իրենց ոչ մի ձևով չխանգարի միջամտի իշխանություններին, գործողությունների կառավարմանը եւ այլն։ Շենքերի վրա աչք ունեն ոմանք, իսկ ինչպես գիտեք, թե ակադեմիայի նախագահությունը, մեր ամբողջ համալիրը, թե բուհերը եւ թե գիտական հիմնարկները իրոք երևելի շենքեր են։ Ավելի լուրջ ու կարևոր խնդիրներ կան, որոնց վրա պետք է կենտրոնանալ։ Ոնց որ ձեր տունը հրդեհը գրի, դուք ասեք եկեք մի հատ տեսնենք այս կահույքը ոնց է վերադասավորելու։ Ասում է, խորհրդային 70 տարիներին ստեղծված հզոր գիտական համակարգն են փորձում ոչնչացնել, անունը դնելով բարեփոխում, ով չգիտե, որ նույնիսկ 20 տարում չեն կարող սարքել 70 տարում կառուցած նավերելուց հետո։ Գիտնականները թերահավատ են ակադեմիական քաղաքի ծրագրի նկատմամբ։ Ստեղծեք այդ ակադեմիական քաղաքը, մենք կգանք, կտեսնենք լողավազանները, մարզադաշտերը,
կանաչապատ, գեղեցիկ, մասիսներ կերևա, ինչպես ցույց է տրվել ֆիլմում, ես ներկա չեմ եղել այդ ժամանակ, կգանք, կթողնենք մեր շենքերը և կապրենք ու կաշխատենք այդ շենքերի մեջ։ Ակադեմիական քաղաք սիրելինս Հայաստանում գոյություն ունի։ Ակադեմիական քաղաքն սկսվում է Երևանի և ավարտվում Երևանի Օղակաձև այգու շրջակայքում, որի կենտրոնում էլ երիտասարդական մետրոն է։ Մարզային կառույցների մասին կարտալով տեղեկատվությունը միանգամից հարց առաջացած։ Մարզային կառույցներ ընդհանրապես գիտական կառույցներ չկան։ Այսինքն մենք չգիտենք, տակտենք թե ուրախանան։ Ես չգիտեմ ինչ որոշում կլինի, բայց մարզային կառույցների գիտական կազմակերպությունների վերաբերյալ հատուկ կարգավիճակ կլինի։ Խնդիրները կարելի է լուծել մեկ դեպքում։ Եթե կա միասնական մոտեցում, մենք կարող ենք, այսպես ասած, միասին առաջ գնալ։ Խաչանուշ Գրիգորյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։ Գոյթատրոնի դիմաց դերասանները անժամկետ նստացույց սկսեցին։ Ավելի վաղ դերասան Սարգիս Արզումանյանը հայտարարել, որ անժամկետ նստացույց է սկսելու թատրոնի մոտ։ Հիշեցնեմ, Գաբրիել Սունդուկյանի անվան թատրոնի տնօրինությունը փակել է Գոյի մուտքի դուռը և խոչընդոտում է բնականոն աշխատանքներին։ Եղանակ Գարունը կմահաճություն է անելու, ամսի 6-ից ցրտում է 7 աստիճանով, մոտ մեկ շաբաթ ավելի տաք են հագնվելու և թերևս ավելի շատ գանգատվելու։ Երևանում այսօր և վաղը, սակայն անձրև չի լինի, մարզերում միգուցե ապրիլի 5-ին գիշերը և երեկոյան ժամերին և ամսի 6-ից 8-ին կլինեն անձրևներ, հնարավոր է նաև ամպրոպ, ապրիլի 4-ից էլ քամին կուժեղանա, մասնագետները լռում են, բայց ժողովուրդը վստահ է, պարվի ուլերն են։ Եվ Կալիֆորնիայի Գլենդել քաղաքի քաղաքապետ է ընտրվել Էլենա Սատրյանը, որպես առաջին կին տեխնազու քաղաքային խորհրդում ամենաշատ ձայները նա ստացել էր 22 թվականին։ Այս անգամ նա դարձել է ամերիկահայ առաջին կինը, որը զբաղեցնում է Լոս Անջելեսի մեծությամբ 4-րդ քաղաքի Գլենդելի քաղաքապետի պաշտոնը։ Լրաբերի ռեպորտաժները եւ այն ամենը, որ դուրս է մնացել մեր լրահոսից, կարող է հոսել ձեր դիվայսերով, միացեք Լրաբերի Telegram ալիքին, հոմն էկրանին է, մեր Telegram-ում ձևաչափն ամբիշին է, որ օպերատիվորեն կարողանանք տեղեկանալ նվազագույն ժամանակ եւ ջանք ներդնելով։ Իսկ այժմին այսքանը, սա Լրաբերի հիմնական թողարկումն էր, ստուդիայում ուղիղ եթերում աշխատեց Գոհար Սրափիոնյանը, բարի գիշեր։